Գործադիրը որոշել է 2 միլիարդ 228 միլիոն դրամ հատկացնել 8 մարզերի 20 համայնքներում 26 սուբվենցիոն ծրագրեր իրականացնելու համար։ Ծրագրերից մեկը 21 թվականի, 7-ը 22 և 18-ը 23 թվականի։ Արագածոտնի մարզին 2 ծրագրի համար առաջարկում է վճարել 292 միլիոն դրամ, Արատի մարզին 5 ծրագրի համար 529 միլիոն դրամ, Արմավիր 6 ծրագրի համար 373, Գեղարքունիք 1 ծրագիր 57 միլիոն, Լոռի 5 ծրագրի համար 488 միլիոն, Կոտայք 2 ծրագիր 187 միլիոն, Շիրակ 4 ծրագիր 246 միլիոն և Տավուշ 1 ծրագրի համար 54 միլիոն։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը ընդգծել է, որ այս հատկացումն էլ ներառելուց հետո կառավարությունը 12 միլիարդ 306 միլիոն դրամ տրամադրած կլինի սուբվենցիոն ծրագրերին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ անդրադառնալով այս նախագծով մարզերին տրամադրվող գումարներին և դրանց միջոցով իրականացված և ապագայում նախատեսված աշխատանքներին, նշել է, որ դրանք ավարտելուց և շահագործման հանձնելուց հետո խնդիր է առաջանում սպասարկման առումով։ Նրա խոսքով, այդ խնդիրները լուծելու համար անհրաժեշտ է հստակ գործողություններ և քայլեր ձեռնարկել։ Այցերի ընթացքում ձեռք բերած տեղեկատվության հավաքագրումով մենք սուբվենցիոն ծրագրերում պետք է համապատասխան փոփոխություններ և լրացումներ անենք, զարգացնենք։ Գործադիրը նաև հաստատել է Հայոց պատմություն առարկան Հայաստանի պատմություն անվանափոխելու որոշումը։ Նախագիծը ներկայացնելիս կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը նշել է, որ Հայոց պատմության առարկայի անվանումը խնդրահարույց է թվում, քանի որ Հայկ բառը գրաբարից թարգմանվում է Հայաստան, հայեր, բայց իրավական պետության պատմության ներկայացման դասավանդման գործընթացում լիարժեք չի փոխանցում պետության գաղափարը։ Պատմության ուսուցումը առաջին հերթին պետք է միտված լինի ժամանակակից Հայաստանի, Հայաստանի Հանրապետության դիրքից պատմական իրադարձությունների վերլուծությանն ու ներկայացմանը։ Այդ իմաստով մենք կկարողանանք նաև սովորողների համար շատ ավելի տեսանելի և համակարգային ներկայացնել պատմությունը, ավելի ըմբռնելի դարձնելով պետականության գաղափարը։ Եվ դրա հիմքով արդեն սովորողը պարզեցված տարբերակով կտեսնի ամբողջ պատմության և պետության կապը, այս կերպ պետությունն ընկալելով որպես պատմական դրվագների և գործընթացների արդյունք։ Նախարարը շեշտել է, որ որոշման համար ուսումնասիրել են տարբեր երկրների և տարածաշրջանային փորձերը։ Վարչապետը արձագանքելով նկատել է, որ ռազմավարության հիմքում դրված է պետականությունը, անկախությունն ու ինքնիշխանությունը։ Պիտի մենք ընդհանուր առմամբ արձանագրենք, որ պետությունը բոլորովին ուրիշ մտածողություն է, պետությունը բոլորովին ուրիշ մշակույթ է, պետությունը բոլորովին ուրիշ հայեցակետ է, և պիտի մենք ուժ ունենանք խոստովանելու և առերեսվելու, որ այդ մտածողությունը միշտ չի և ամենուր չի, որ հասանելի է մեզ։ Հենց այսօր, հենց այս դահլիճում տեղի ունեցող քննարկումներում և որոշումներում, պետական տարբեր ինստիտուտների գործունեության և այդ գործունեության արտահայտչամիջոցների համատեքստում, և մենք պիտի մեր հանրային կյանքի կենտրոնում դնենք պետությունը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանն էլ կառավարությանն առաջարկել է ներդնել անապահովության գնահատման նոր համակարգ։ Նրա խոսքով, այս համակարգի ներդրումը բխում է գործադիրի երկրում ծայրահեղ աղքատությունը վերացնելու համար ստանձնած պարտավորությունից։ Նախագծով առաջարկվում է գործող ընտանեկան նպաստերի փոխարեն ներդնել անապահովության նպաստ և սահմանել, որ դրա իրավունքն ունի այն ընտանիքը, որի ամսական եկամտի չափը ցածր է անապահովության սահմանային շեմից, որն էլ ամեն տարի կորոշվի նվազագույն պայմանային զամբյուղի արժեքի համեմատ կամ ծայրահեղ աղքատության շեմի հետ համեմատ, այսինքն նվազագույն պայմանային զամբյուղի արժեքից ցածր արդեն մենք գործ ունենք ծայրահեղ աղքատության երևույթի հետ։ Այսպիսով մարդը կստանա անապահովության նպաստի իրավունք, եթե իր եկամուտները պակաս կլինեն նվազագույն պայմանային զամբյուղի համեմատ սահմանված շեմից։ Գործադիրը դրական եզրակացություն է տվել նաև այս և չզեկուցվող 26 հարցերին։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։